Bayer Lir futbolayın lavaguin pahere ko ekranin. Eldorado, şahavete. Հայաստանից Վրաստան մեկնող ավտոմեքենայի մեջ Սադախլո Մաքսատան անցակետում հայտնաբերվել է 13 կիլոգրամ մարիխուանա տեսակի թմրամիջոց։ Գազի բալոնը դրված է եղել մեքենայի բեռնախցիկում։ Մարիխուանան փաթեթավորվել է 11 պոլիէթիլինային տոպրակի մեջ եւ տեղավորվել հեղու գազի բալոնի մեջ։ Հետագա ուսումնասիրությունների համար գործը փոխանցվել է Վրաստանի ներքին գործերի նախարարությանը։ Հակակոռուպցիոն դատարանում այսօր կայացել է Սերժ Սարգսյանի եղբոր դստերանի Սարգսյանի ապօրինի գույքի բռնագանձման պահանջի քննությունը։ Դատախազությունը Լյովա Սարգսյանի դստերից պահանջում է բռնագանձել $760,000 ավանդը։ Քննել են նաև Երևանի նախկին փոխքաղաքապետ Վահե Նիկոյանի ապօրինի գույքի հարցը։ Դատախազությունը պահանջում է բռնագանձել 3 անշարժ գույք, մեքենա, վարձակալության գումարներ և 27 միլիոն դրամ։ Արարատի մարզում գործող ընկերություններից մեկի կողմից պետությանը պատճառված 439 միլիոն դրամի վնասը վերականգնվել է։ Հակակոռուպցիոն կոմիտեի փոխանցմամբ Արարատի մարզի համայնքներից մեկի ղեկավարը տեղեկացրել է, որ խոշոր ընկերություններից մեկի սեփականատերը Շահումյան համայնքում գտնվող ընկերությանը պատկանող 266000 քառակուսի մետր տարածքում առանց թույլտվության ջերմոց է կառուցում։ Անձնական շահագրգռվածությունից ելնելով և ԴՂ-ի առաջարկով համայնքի ղեկավարը կեղծ փաստաթղթեր է կազմել, թե նշված տարածքում արդեն իսկ գործող ջերմոց չկա և ջերմոց կառուցելու կեղծ թույլտվություն է տվել։ Արդյունքում համայնքին չի վճարվել 439 միլիոն դրամ։ Հետագայում ապօրինի շինարարությունն օրինականացնելու համար այլ կեղծ փաստաթղթեր են կազմվել։ Գումարը վերականգնելուց հետո միջնորդություններ են ներկայացվել հսկող դատախազին հիշալ մեղադրյալների նկատմամբ քրեական հետապնդումները քրեական պատասխանատվության ենթարկելու վաղեմության ժամկետներն անցնելու և գործուն զղջալու հիմքով դադարեցնելու մասին, որոնք բավարարվել են։ Հունիսի 14-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Գեղարքունիքի մարզում։ Արտենիսի բաժինը զանգահարել Գեղարքունիքի մարզի 56-ամյա բնակիչը, հայտնել, որ 7-ից 8 անհայտ անձին եկել են իր տուն, ծեցի ենթարկել հյուրերին, այնուհետև դիմել փախուստի։ Դեպքի փաստով ոստիկանության Արտենիսի բաժնում փաստաթղթեր են ձևակերպել։ Ծեցվածներից մեկը Սոտքի Ոսկու հանքի տնօրենն է, մյուսներն աշխատում են հանքում։ Հունիսի 17-ին մոտոցիկլի և ավտոմեքենայի բախում է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 21:00-ի սահմաններում Սարարանջի փողոցում բախվել են Երևանի բնակիչներ 48-ամյա Տիգրան Զոհրաբյանի վարած Toyota Magnish-ի ավտոմեքենան և 43-ամյա Աշոտ Մուրադյանի վարած Kawasaki Magnish-ի մոտոցիկլը։ Բախման հետևանքով մոտոցիկլը կողաշրջվել է, իսկ մոտոցիկլավարը ծայրահեղ ծանր ախտորոշմամբ տեղափոխվել է Հերացու անվան համարմեկ համալսարանական հիվանդանոց։ Դեպքի փաստով քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հունիսի 19-ին խոշոր և ողբերգական ավտովթար է տեղի ունեցել Գեղարքունիքի մարզում։ Ժամը 15:00-ի սահմաններում Սևան Մարտունի գետապ ավտոճանապարհին 38-րդ կիլոմետրի հատվածում Նորատուս գյուղի վարչական տարածքում բախվել են BMW Magnish-ի և Շակման Magnish-ի բեռնատարները։ Վթարի հետևանքով մեկ հոգի տեղում մահացել է, մահացածը զինվորական է, նա մեքենայով դուրս է եկել հանդիպակաց գոտի և մխրճվել է բեռնատարի քարշակի հատվածի մեջ։ Հունիսի 14-ին արտարոց դեպք է տեղի ունեցել Երևանում։ Ոստիկանության Մալաթիայի բաժինը զանգահարել Աստղիկ բժշկական կենտրոնից, հայտնել, որ Երևանի 45-ամյա բնակիչը գլխուղեղի ցնցմամբ դիմել է բուժօգնության, ասել է, որ վնասվածքը ստացել է Ռաֆու փողոցում 35-երթուղու ավտոբուսի վարորդի կողմից կիթառով գլխին հարվածելու հետևանքով և հրաժարվելով բուժօգնությունից հեռացել է։ Դեպքի փաստով ոստիկանության Մալաթիայի բաժնում փաստաթղթեր են ձևակերպվել։ Անցած շաբաթ Արմավիր քրեակատարողական հիմնարկում մեծ ռազմբորկա է եղել, որը վերածվել է ծեսկրտուքի։ Արդյունքում պաշտոնից ազատվել է քրեակատարողական ծառայության օպերատիվ բաժնի պետ Էդիկ Անդրեյանը։ Ամեն ինչ սկսվել է նրանից, որ օպերլիազորը դատապարտյալներից մեկից մի տոպրակ թզբեհ է ուզել վերադասի Անդրեյանի անունից։ Անդրեյանի պահանջը կատարվել է, սակայն լուրը հասցրել են քրեակատարողական ծառայության պետ Ամբակուն Գրիգորյանին, ով իր մոտ է կանչել նախ օպերլիազորին, ով հաստատել է, թե պետի պահանջովը գործ ապա Անդրեյանին և հրահանգել է ազատման դիմում գրել։ Թզբեհի պատմությունը վերադասի ականջը գցելու համար օպերների միջև վեճ է սկսվել, մեկը մյուսի վրա է գցել, ռազմորկան վերածվել է ծեսկրտուքի։
Ոստիկանության Դիլիջանի բաժնի ծառայողները հունիսի 18-ին ժամը 20-ի սահմաններում իրականացրած շրջագայության ժամանակ Դիլիջանի Կամոյի փողոցի սկզբնամասում ստուգման են ենթարկել ակնհայտ փայտանյութով բարձված ԳԱԶ 33021-ը։ Դիլիջանցի 33-ամյա վարորդը փայտանյութի վերաբերյալ համապատասխան փաստաթուղթ չի ներկայացրել։ Հայտնել է, որ մեքենան բարձված է 3.5 խորանարդ մետր հաճարենու փայտանյութով, որը բեռնել էր նոյեմբերյանի հարակից Սարամասից։ Փայտանյութով բեռնված մեքենան տեղափոխվել բաժնի հատուկ պահպանվող տարածք։ Հունիսի 19-ին ողբերգական դեպք է տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Ժամը 22:50-ի սահմաններում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Նուրնուս գյուղի ամառանոցներից մեկում դիկա։ Ոստիկանները նշված գյուղի Սևան այգեգործական 6-րդ թաղամասի տներից մեկում լողավազանի մոտ հայտնաբերել են տղամարդու դի։ Ոստիկաններն ու քնիչները պարզել են, որ մահացածը Երևանի 31-ամյա բնակիչ է, իսկ ամառանոցը պատկանում է նրա ընկերոջը։ Այսօր Բագրատունյաց Պողոտա և Եղիշե Թադևոսյան փողոցների խաչմերուկում բախվել են Արարատի մարզի բնակիչներ 55-ամյա Սերյոժա Հովակիմյանի վարած ՎԱԶ 2121 մակնիշի և 43-ամյա Վիգեն Հովսեփյանի վարած Ford մակնիշի ավտոմեքենաները։ ՎԱԶ 2121-ի վարորդը ավտոմեքենա վարելու իրավունք չի ունեցել և արմետ հոգեբուժական և նարկոլոգիական ռեգիստրում է եղել հաշվառված։ Վթարի հետևանքով նա մահացել է հիվանդանոցում, և ըստ 4 անձինք, որոնցից 3-ը երեխա, տեղափոխվել են հիվանդանոց։ Վաղարշապատի քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ մի տղամարդ Էջմիածնի Զվարթնոց թաղամասում և այլ վայրերում տեղադրում է թմրանյութի փաթեթներ։ Հունիսի 15-ին ժամը 22:10-ին Երևանցի 37-ամյա տղամարդը հայտնաբերվեց Մայրաքաղաքի Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի բակում, թմրամիջոց պահելու և իրացնելու կասկածանքով ձերբակալվեց ու տեղափոխվեց ոստիկանության վաղարշապատի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեցին դեղի սրվակ, ներարկիչ ու բամբակ, նաև պոլիէթիլենային փաթեթ լցված շագանակագույն փոշենման զանգվածով, որը փաթեթի հետ կշռեց ավելի քան 140 գրամ։ 37-ամյա տղամարդը հայտնեց, որ փոշենման զանգվածը հերոին է։ Նա ավելեց, որ թմրամիջոցի կոորդինատներն իրեն փոխանցել է Telegram-յան կայքում գրանցված մի անձ, ինքն էլ պետք է հերոինը բաժաներ մասերի ու տեղադրեր տարբեր վայրերում, ինչի համար որպես վճար ստանար 3 գրամ հերոին։ Տղամարդն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են քնչական բաժին, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Հունիսի 5-ին կեսգիշերին մոտ Կոտայքի մարզի Բժնի գյուղի մոտ ծառայություն իրականացնող պարեկներին է մոտենում մի քաղաքացի։ Նա հայտնում է, որ մոտ կես ժամ առաջ իր շինանյութի խանութ է մտել անհայտ մեկը, շաղափի և այլ ապրանքի համար վճարել 2 հատ 20 հազարանոց, իրենից վերցրել 16 հազար դրամ մանրն ու հեռացել։ Հետո պարզվել է, որ 20 հազարանոցները կեղծ են հուշանվել։ Պարեկները տեղեկությունը փոխանցում են ոստիկանության Չարենցավանի բաժին, որտեղից օպերատիվ խումբը մեկնում է դեպքի վայր։ Նախ ճշտվում է մեքենան, որով խարդախը մոտեցել էր շինանյութի խանութին։ Համատեղ միջոցառումների արդյունքում բարձվում է, որ Opel Astra մակնիշի մեքենան շահագործում է Կոտայքի մարզի Քախսի գյուղի բնակիչ 22-ամյա երիտասարդ։ Հետագա միջոցառումներով բարձվում է, որ մինչ բժնի մեկնելը երեկոյան ժամը 9-ից հետո, երբ արդեն մտնել էր, երիտասարդը մեկական 20 հազարանոց հուշանվերել իրացրել է Չարենցավան քաղաքում գտնվող երկու բենզալցակայանում։ Նույն օրը Չարենցավանի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հունիսի 13-ին դատարանի որոշմամբ խուզարկություն է կատարվել Քախսիի 22-ամյա բնակչի տանն ու նրա վարած մեքենայում։ Opel Astra-ի բեռնախցիկում հայտնաբերվել է շաղապ ավտոտնակից այլ ապրանք, որոնց վերաբերյալ տանտերը հայտնել է, որ դրանք հուշանվեր թղթադրամներով է ձեռք բերել բջնիի շինանյութի խանութից։ Նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Մայիսի 31-ին առավոտյան ժամը 8:48-ին ոստիկանություն էր ահազանգել Քասախ գյուղի բնակիչ և հայտնել, որ տնից գումար են գողացել։ Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոնից հաղորդումը փոխանցվել էր ոստիկանության Նայիրիի բաժին, որտեղից էլ օպերատիվ խումբ էր մեկնել դեպքի վայր։ Նախորդ երեկոյից մինչ առավոտ տանը մարդ չէր եղել, այդ ընթացքում էլ կոտրել էին Եվրոպատուհանի ապակին և երկրորդ հարկի ննջարանից ներքնակի տակից տարել էին $55,000։ Նախաձեռնվեց քրեական վարույթ, կատարվեցին անհետաձգելի գործողություններ։ Այս ամենի զուգահեռ տեղազնության արդյունքներն ու հանցագործության հանգամանքները համադրելով Նայիրիի քրեական հետախույզներն առաջ քաշեցին վարկածներ։ Օպերատիվ հետախուզական միջոցառումներն արագ արդյունք տվին։ Ըստ վարկածի կար և կազմակերպիչ, և կատարող, և օժանդակող։ Ահազանգից մոտ 4 ժամ անց ժամը 12:30-ին Քասախ գյուղի իր տանը հայտնաբերվեց 37-ամյա օժանդակողը, եւս 3 ժամ անց Մայրաքաղաքի Բաշինջարյան փողոցում համագյուղացու տնից գողությունը կազմակերպելու կասկածանքով ձերբակալվեց և ոստիկանության Նայիրիի բաժին տեղափոխ
փոխվեց Ղազախի բնակիչ 38-ամյա տղամարդը։ Նա իր ուղղորդել Երևանցի 41-ամյա տղամարդուն, հաղորդել անհրաժեշտ տվյալներ եւ մայիսի 33-ին էլ իր մեքենայով նրան հասցրել համագյուղացու տան հետնամաս ու հեռացել։ 41-ամյա Երևանցին զինված անհրաժեշտ գիտելիքներով ու տեխնիկական միջոցներով մտել էր տուն եւ տարել գումարը։ Այնուհետեւ Երևանցին կապվել էր կազմակերպչի եւ օժանդակողի հետ։ Հանդիպել էին Երևան աշտարակ ավտոճանապարհին, որտեղ կատարողը $7,600 տվել էր կազմակերպչին, $7,500 օժանդակողին։ Ի դեպ, վերջինս իր վարձատրությունն ամբողջությամբ ի պահ էր հանձնել մի երրորդ անձի։ Կազմակերպիչն ու օժանդակողը ներկայացվել են նախաքննական մարմին, որտեղ տվել են խոստովանական ցուցմունքներ եւ տեղափոխվել ձերբակալվածների պահմանվայր։ Օժանդակողի վստահելի անձի խուզարկությամբ հայտնաբերվել է գողոնի մի մասը, $7,500, իսկ կազմակերպիչն իր զոհքանչի տնից ներկայացրել է $4,400 գողոն։ Տատանանի որոշմամբ կազմակերպիչն ու օժանդակողը կալանավորվել են, ձեռնարկվում են միջոցառումներ Երևանցի կատարողին եւ գողոնի մնացած մասը հայտնաբերելու ուղղությամբ նախաքննությունը շարունակվում է։ Հունիսի 12-ին ժամը 21:50-ին ոստիկանության Արմավիրի օպերատիվ կառավարման կենտրոն ստացվեց հաղորդում, որ Վաղարշապատի Կոստանյան փողոցի մի բակում դանակահարվել ու ընկերոջ ուղեկցությամբ հիվանդանոց է տեղափոխվել նույն փողոցի բնակիչ 51-ամյա մի տղամարդ, ախտորոշումը ազդրի կտրած վերք։ Հաղորդումը փոխանցվեց ոստիկանության Վաղարշապատի բաժին, դեպքի վայր մեկնեց օպերատիվ խումբ։ Բաժնի անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողների օպերատիվ հետախուզական միջոցառումներով պարզվեց, որ Զվարթնոց թաղամասը կենցաղային հարցի շուրջ սակած վիճաբանության ժամանակ նախ 51-ամյա տուժողը ձեռքերով եւ ոտքերով հարվածներ էր հասցրել 41-ամյա մի տղամարդու գլխին, ինչին վերջինս պատասխանել էր իր մոտ եղած դանակով։ Ահազանգից մոտ 40 րոպեան Զվարթնոց թաղամասում ոստիկանները ձերբակալում են դանակահարողին եւ տեղափոխում բաժին։ Նա խոստովանում է արարքը եւ կազմավարձպաստաթղթերի հետ ներկայացվում Վաղարշապատի քնչական բաժին։ Վեճի պատճառն ու դեպքի անգամանքները պարզվում են։ Մայիսի 29-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն հիվանդանոցից ստացվել էր հաղորդում, որ Կոշկյուղից բուժօգնության է տեղափոխվել դանակահարված մի երիտասարդ։ Հաղորդումը փոխանցվել էր ոստիկանության աշտարակի բաժին, որտեղից էլ օպերատիվ խումբ էր մեկնել Կոշ։ Արագածոտնի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել էր քրեական վարույթ առողջությանը ծանր վնաս պատճառելու հատկանիշներով։ Վարույթի շրջանակում ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում աշտարակի քրեական հետախույզները պարզեցին, որ մայիսի 29-ի գիշերը ժամը 2:30-ի սահմաններում Կոշկյուղից Ավանգյուղ տանող ճանապարհին ճանապարհը չզիջելու եւ ձայնային ազդանշան տալու հետ կապված վեճ է ծակել Կոշկյուղի երկու բնակչի միջև, որոնցից մեկն էլ իր մոտ եղած դանակով մի քանի հարված է հասցրել 20-ամյա երիտասարդին։ Բացատրական աշխատանքի արդյունքում հունիսի 7-ին 22-ամյա դանակահարողը եկել է ոստիկանության աշտարակի բաժին, որտեղից էլ ներկայացվել է նախաքննական մարմին։ Ձեռնարկվում են միջոցառումներ հանցագործության գործիքը հայտնաբերելու ուղղությամբ, նախաքննության հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության տարածքային ստորաբաժանումների ծառայողները շարունակում են ամենօրյա ակտիվ բացատրական աշխատանքը բնակչության մոտ ապոյնի պահող զենքզինամթերքի կամավոր հանձման ուղղությամբ։ Արդյունավետ էր հատկապես ոստիկանության Արագածոտնի մարզային վարչության ենթակա ստորաբաժանումների ծառայողների բացատրական աշխատանքը։ Թալինի բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների արդյունքում արձանագրվել է երկու ինքնաձիգ, օդաճնշիչ հրացան ու ռազմամթեր կամավոր հանձնելու դեպք։ Փորձորդական հրացան, ինքնաշեն ատրճանակ եւ ռազմամթեր կամավոր հանձնելու առումով արդյունավետ էր ապարանի եւ Արագածոտնի բաժինների ծառայողների բացատրական աշխատանքը, արձանագրվել է երկու դեպք։ Տավուշի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում Արծվաբերդ գյուղի մի բնակիչ բաժին է բերել որսորդական հրացան և ռազմամթերք։ Եղեգնաձորի բաժնի ծառայողների միջոցառումների շնորհիվ արձանագրվել է Կալաշնիկովի ինքնաձիգ, երկու ինքնաշեն ատրճանակ, երկփողանի համակցված հրազեն և ռազմամթերք կամավոր հանձնելու երեք դեպք։ Դրական արդյունքը տվել նաև Չարենցավանի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքը, արձանագրվել է ինքնաշեն ինքնաձիգ և ռազմամթերք կամավոր հանձնելու դեպք։ Կրկին հորդորում ենք ապոյնի պահվող զենքզինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Հունիսի 10-ին գիշերվա ժամը 1:25-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն զանգած քաղաքացին հայտնել էր, որ Մաշտոցի Պողոտայում գետնին ընկած է մի արնաշաղախ երիտասարդ։ Օպերատիվ խումբ մեկնեց ոստիկանության կենտրոնական բաժնից, տեղյակ պահվեցին պարեկները։ Պարզվեց, որ ահազանգից րոպեներ առաջ այդ նույն վայրում երեք երիտասարդ վիճել էին իրար հետ, հնչել էր հայհոյանքներ և վիճաբանության ընթացքում էլ նրանցից մեկը իր մոտ եղած դանակով հարվածել էր մյուս երկուսին։ Շտապօգնության խումբը կրծքավանդակի արնահոսող թափանցող վեր կախտորոշ
որոշմամբ Արնաշաղախ երիտասարդին տեղափոխել է առաջին համալսարանական հիվանդանոց։ Արմավիդի մարզի ծաղկուն գյուղում հաշվառված 19-ամյա երիտասարդի վիճակը ծանր էր։ Շտապօգնության մեկ այլ խումբ նույնտեղից դարձյալ կտրասակած վերքով Էրեբունի բժշկական կենտրոն է տեղափոխել Գավառ քաղաքում հաշվառված 24-ամյա երիտասարդի։ Վեճի երրորդ մասնակիցը չկար։ Կենտրոն և Նորքմարաշ վարչական շրջանների քնչական երրորդ բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ, ու մինչ իրավապահները ձեռնարկում էին դանակահարողին հայտնաբերելու միջոցառումներ, ժամը 2:50-ին հիվանդանոցից հայտնեցին, որ 19-ամյա երիտասարդը գիտակցության չգալով մահացել է։ Հանցագործության բացահայտմանը միանում են նաև քրեական ոստիկանության գլխավոր վարչության ու Երևան քաղաքի վարչության ծառայողներ։ Շուտով պարզվում է նաև միջադեպի երրորդ մասնակցի ինքնությունը, Գորիս քաղաքում հաշվառված 24-ամյա երիտասարդ։ Ըստ նախնական տվյալների, երիտասարդների միջև վեճը ծագել էր գինու փառատոնի ժամանակ, և նրանցից մեկը մյուսին դիտողություն էր արել բարձրաձայն հայհոյելու համար։ Այդ պահին հաջողվել էր զարգացումը կանխել, սակայն երբ ավելի ուշ նրանք կրկին հանդիպել էին Մաշտոցի պողոտայում, վեճը կրկին բորբոքվել ու վերաճել էր առանձնապես ծանր հանցագործ գործության։ Կենտրոնականի քրեական հետախույզների բացատրական աշխատանքի արդյունքում հունիսի 12-ին դանակահարողը ինքնակամ ներկայացել է ոստիկանության բաժին, տեղափոխվել քնչական բաժին, որտեղ տվել է խոստովանական ցուցմունք։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության քրեական դատարանի կողմից նրա նկատմամբ խափանման միջոց է ընտրվել կալանքը, նախընկնությամբ դեպքի անգամանքները պարզվում են։ Հունվարի 10-ից 17-ը Մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 3146 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 75 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 101, առանց վարորդական իրավունքի վկայականի 177 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համանիշի հետ կապված 18, ճամրակապված վարելու 433, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 180, վարելիս հեռախոսից օգտվելու 124, հետիոտնի սահմանված վայրով անցնելու 71 և 1476 այլ իրավախախտումներ, 96 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 141-ը տեխնիկական զննություն չանցած, 65-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 183-ը թաղանթապատված դիմապակեով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 45 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 12973 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 148 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 206, առանց վարորդական իրավունքի վկայականի 701 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 51, ճամրակապված վարելու 3223, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 239, վարելիս հեռախոսից օգտվելու 419, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 40, արագության գերազանցման 1174 և 3702 այլ իրավախախտումներ, 502 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1576-ը տեխնիկական զննություն չանցած, 517-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 136-ը բեռնատարներ, 167-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 29 անձ։